Դերասան Լևոն Հարությունյանը Ֆակտոր TV-ի եթերում մի շարք հայտարարություններ է արել կառավարության հասցեին մասնավորապես նշելով. Երբ հեղափոխությունը եղավ, ես մի պահ ուրախացա նաև նրա համար, որ արյուն չթափվեց, բայց մեր զոհերը հետո եղան. Այսպիսի փոփոխություն ես չէի ուզում. Այսօր, երբ նայում եմ մեր կառավարությանը, կծկվում եմ. Այն ժամանակ էլ ինչ ուզում էի չկար, բայց գոնե թատրոն չէին փակում, պատերից հերոսների նկարներ չէին հանում։ Այս կառավարությունը վերջնական ջարդեց ժողովրդի հավատը, մնում է սպասենք այն մի հոգուն, որը կդառնա լիդեր ու տարիների ընթացքում ջարդածը կվերականգնվի։ Պետությունն էլ է այսօր կծկված կառավարության պատճառով։ Ինչ որ կլոր կնիք կամ թղթի կտոր չի կարող ավելացնել կամ պակասեցնել իմ հպարտությունը, այնպես որ ուրախ եմ, որ կոչումներ չունեմ, բայց երբ կառավարությունը իր վրայից ուզում է գցել այդ բեռը և չեղարկել պետական կոչումները, վախենում է ստատուս տալ մարդկանց, որոնք իրենցից ինչ-որ բան են ներկայացնում, պետք է դրա դիմաց նոր բան առաջարկի։ Օրինակ, ով է արդարադատության նախարարի տեղակալին իրավունք տվել Նիկոլայ Ծատուրյանի մասին ասել, կոչում ունի, բայց ով է նրան ճանաչում։ Այս կառավարությունը ժողովրդին քնեցրել է ամեն օր մի ծիծաղելի փաստարկ է հնչում կառավարության շուրթերից, մեկ ասֆալտի, մեկ խոպանչիների մասին, մինչև երբ։ Նայում եմ մեր կառավարությանը, կծկվում եմ, ասում եմ, սրանք են մեզ խաբել, այս իշխանությունը զգաց աթոռի համն ու ճզմեց իմ հպարտությունը, այսպիսի ֆինալ ես չէի պատկերացնի, չեմ ընդունում, երբ ասում են, եթե ոչ Փաշինյանը, բա էլ ով, դա զզվելի փաստարկ է, ազգային ժողովը մեծերի մանկապարտեզ է, որտեղ դաստիարակ չկա, նայեք ինչ թատրոններ կան, ազգային ժողով Երևանի ավականի, դրանք փակեք, ընդգծել էր դերասանը։ Նշենք, որ ավելի վաղ կառավարության և Նիկոլ Փաշինյանի մասին խոսել էին նաև մի շարք այլ դերասաններ։ Երևանցիներ, ուրախալի լուր ունեմ բոլորիս համար, քաղաքային իշխանությունը ետ է կանչել հանրային տրանսպորտի թանկացման մասին ավականու որոշումը։ Այս առիթով շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ ձեզ, սա ձեր հաղթանակն է, սիրելի ժողովուրդ, սիրելի երևանցիներ։ Ես հիշեցնում եմ, որ մեր այս բազմատաղանդ քաղաքային իշխանությունը որոշել էր թանկացնել հանրային տրանսպորտը, ընդ որում սահմաններ աննախադեպ գներ, այսպիսի գներ ամբողջ աշխարհում չկար, և անգամ ամենայն զարգացած երկրներում, ամենազարգացած քաղաքներում և շատ զարգացած տրանսպորտային համակարգով։ Ուրեմն մեկ անգամյա օգտագործման տոմսի արժեքը սկսում էր 260 դրամից, և իրենք ասում են, եթե դուք ուզում եք ավելի էժան, երթևեկեք, ապա գնեք տարեկան տոմսը, իսկ տարեկան տոմսը արժեր 110,000 դրամ, այսինքն եթե ընտանիքում 4 հոգի կան և 4-ն էլ պետք է երթևեկեն, օգտվեն տրանսպորտից, տարվա սկզբից այս ընտանիքը պետք է ծախսեր 440,000 դրամ, և սա այն դեպքում, որ իրենք շատ լավ գիտեն, որ մարդիկ հացի խնդիր ունեն, որ մարդիկ կան, որ ինձ ամսվա կտրվածքով ծերը ծերին են հասցնում, աշխատավարձից աշխատավարձ են ապրում, բայց կներեք, իրենք կարծես թե թքած ունեն այդ ամեն ինչի վրա, և բերում են այսպիսի, կներեք, բայց այլանդակ նախագիծ, ընդ որում, ինչն է հետարքիր, որ եթե դու տարեկան տոմսը գնում ես, այնտեղ սահմանափակ են ուղևորությունների քանակը, և վստահաբար չեն հիրեքի աշխատող մարդու համար, որպեսի տարվա մեջ օգտվի, և կստացվի այնպես, որ տարվա կեսից կամ 7-րդ կամ 8-րդ ամսվա վրա այս տոմսը կսպարվի, և այդ մարդը նորից պետք է գնի այն ամենաթանկ գներով տոմսերը։ Մի խոսքով, սա որոշում էր, որը ուղակի մեր ժողովուրդը մերժեց, երևանցիները մերժեցին, և սա նաև ապացուցեց, որ իրենք բացարձակ ոչ մի ունակություն չունեն կառավարելու, ընդհանրապես չեն հասկանում ժողովրդի շունչը, չեն մտնում մարդկանց վիճակի մեջ, տեղյակ չեն ոչ մի բանից, չեն անում ոչ մի հաշվարկ, յուրաքանչյուր որոշումը ընդունվում է ուղակի հենց այնպես, պահի տակ, առանց մտածելու, առանց քննարկելու և առանց գիտակցելու դրա հետևանքները։ Իրենք ասում են, բա ինչ անենք, տրանսպորտը թանկ է նստում, իհարկե պարզ է, որ տրանսպորտը թանկ է նստում, բայց ամբողջ աշխարհում է թանկ նստում, ընդ որում արևմտյան օրինակ քաղաքներում շատ ավելի մեծ աշխատավարձներ են ստանում վարորդները, և տրանսպորտը շատ ավելի լավն է, բնականաբար շատ ավելի թանկ է, բայց գները շատ ավելի ցածր են, ինչպես է դա արվում, դրա անունը սուբսիդիա է, եթե չգիտեք, գնացեք ուսումնասիրեք, և քաղաքային իր բյուջեից պետք է սուբսիդավորի, եթե չի երիկում, պետությունը պետք է օգնի, և
պետ բյուջեից սուբսիդավորի։ Իրենք ասում են, բայց դա նույն բան է, մեկ գրպանից մյուս գրպանը, բացարձակ այդպես չի, որովհետև թե քաղաքային բյուջեն, թե պետ բյուջեն մեծամասամբ լծվում է ավելի հարուստ մարդկանց գումարներով։ Էլ չեմ ասում, որ քաղաքային իշխանությունը, գիտեք, բարձրացնում է անընդհատ գույքահարկը, և 26 թվականին սիրելի երևանցիներ, բավականին մեծ է լինելու գույքահարկը, և բավականին մեծ գումարներ են կուտակվելու քաղաքային բյուջեում։ Եվ ինչպես նշեցի, այս օրինակ գույքահարկից առաջացած գումարները մեծամասամբ տալիս են ավելի հարուստները, որովհետև նորակառույցները և ավելի կենտրոնական փողոցներում գտնվող գույքարկը, տների գույքարկը ամենաբարձրն է։ Եվ ինչ է ստացվում, եթե սուբսիդավորում ես, ստացվում է այնպես, որ հարուստ մարդիկ ավելի շատ են վճարում այս տոմսի համար, տրանսպորտի համար, քան ավելի համեստ ապրող մարդիկ, որը լրիվ մտնում է սոցիալական պետության տրամաբանության մեջ, և հենց այդպես է արվում ամբողջ աշխարհում։ Կարծում եմ, կարելի է մի փոքր ուսումնասիրել, մի փոքր տեսնել այլ երկրների փորձը և անել նույնը այստեղ։ Իսկ իրենք առանց մտածելու բերում են այս որոշումները, հետագայում ժողովրդի ճնշման ներքո ստիպված հանում են, բայց ասում են, տեսեր ինչ են ասում են, մենք քննարկումներ ունեցանք քաղաքապետարանում, դրա համար հիմա հանում ենք, որպեսզի ավելի լավ մշակենք։ Կներեք, նախ մշակեիք ավելի լավ, նոր բերեիք, ոչ թե բերեք ու հանեք։ Եվ երկրորդը, դուք ներքին քննարկումների համար չեք հանում, դուք ուղակի ժողովրդի ճնշման ներքո եք հանում, դուք տեսակ համացանցում այդ մեծ և բուրը քննարկումները, դուք տեսակ, որ ժողովուրդը մերժում է ձեր այս տգետ որոշումը, դրա համար շատ արագ հետ քաշվեցիք։ Հարգելիներս, նորից շնորհավորում եմ բոլորիս, և ուզում եմ արձանագրենք բոլորս միասին, որ եթե մենք միասնական ենք, եթե մենք պահանջում ենք միասնական բոլորս միասին, ապա այն պաշտոնյան, այն մարդը, որը ժողովրդի դեմ, ժողովրդի կամքի դեմ փորձում է մի ինչ-որ որոշում կայացնել, մի ինչ-որ գործողություն անել, շատ արագ հետ է քաշվելու, և դա միշտ այդպես է լինելու։ Եվ սա նշանակում, որ մենք պետք է շարունակենք մեր իրավունքները պահանջել, և յուրաքանչյուր այս պայքարում լինենք միասնական։ Ձեզ բոլորիդ լավ օր եմ մաղթում, և ես մեկ անգամ շնորհավորում եմ, և Աստված մեզ բոլորիս պահապան։ Մի տարի առաջ մարդիկ դուրս եկան տրանսպորտի թանկացման դեմ, և շատ շատեր, ինչպես նաև ես, դեմ էինք, որպեսզի տրանսպորտը թանկանա, և այն մարդիկ, ովքեր այն ժամանակ մեր կողքը կանգնած գոռում էին թանկացումների դեմ, հիմա նույն այդ մարդիկ թանկացնում են տրանսպորտը, պատճառաբանելով, որ դե այն ժամանակ շատ վատն էր տրանսպորտը, ինչպես կարող էր թանկանալ, իսկ հիմա գիտեք ինչ, մենք շատ լավ տրանսպորտ ենք բերել, պետք է թանկանա, որովհետև դուք օգտվում եք շատ լավ տրանսպորտի միջոցներից։ Տարբերություն չկա, գիտեք որն էր, այն ժամանակ էլ մարդիկ խցկված, իրար վրա դարսված երթևեկում էին, հիմա էլ նույնն է, ոչ մի բան չի փոխվել, փոխվել է ընդամենը, ինչ-որ մի գեղեցիկ պուպուշ տրանսպորտ, որտեղ մարդիկ ժամերով սպասում են այդ տրանսպորտին, և խցկված հասնում են տուն։ Գիտեք, կարելի է ամեն ինչ պատճառաբանել, և ասել, որ դե մենք սա ձեզ համար ենք անում, հա, մեզ համար ենք անում, բայց դուք եք որոշել բերել այդ տրանսպորտը, այդ պարագայն ինչու պետք է մենք վճարենք, և այն էլ դուք ոչ մեկը, ես լսում եմ շատ ուշադիր բոլորի հարցազրույցները, կոնկրետ գին չեք նկատել, չեն ասում, և ստացվում է մարդ, ոստանում է ընդհամենը 100,000 դրամ, և ունի 2-3 երեխա, ովքեր սովորում են դպրոցում կամ ինստիտուտում, ինքը ուղիղ աշխատավարձի կեսը կտա տրանսպորտին, որովհետև եթե հիմա դուք ասում եք 250, ապա հավատացեք, դուք այն սարքելու եք հետո 500, որովհետև պատճառաբանելու եք, որ հիմա էլ ավելի լավ տրանսպորտ եք բերում։ Դուք սկզբում կոչվում էիք քայլականներ, ճիշտ էիք կոչվում, դուք մեկ քայլից ավել
չեք մտածում։ Եվ եթե այդպես շարունակեք, ապա հակակրանքը ժողովրդի ձեր հանդեպ երկրաչափական պրոգրեսիայով աճելու է։ Ա, եւ մի հետ գրություն, իսկ ձեզ չի թվում, որ մեզ շատ կարևոր բաներից են ուզում շեղել առաջ բերելով այս պրոբլեմները։ Իմ մանկությունում մի ֆիլմ կար, նվագախմբի տղաները, եվ այդտեղ մի շատ լավ բար կար, բար չէ, նախադասություն, ասում էր մուզիկան չզբաղվել պոլիտիկայով, բայց իրականում այդ ֆիլմի վերջում այդ մուզիկանտները նվագում էին այն պոլիտիկայի երաժշտությունը, ինչ որ պետք է քարոզվեր։ Ես հիմա ուզում եմ դիմեմ այն իմ հայրին, ովքեր 18 թվականին սխալվել են, ընդունում են այդ սխալը, ընդունում են այդ սխալը, որ հասկանում են, որ այս թուրքամետ քաղաքականությունը այսօր մտնում է մեր երկիր։ Սրանք այնքան պրիմիտիվ, այնքան տգետ, այնքան կլյաուզնիկ թղթակիցների հավաքածուի է սա, որ սա իրանց ձեռք է տալ, ձեռք, ձեռ, այդ բառը չեմ սիրում, որովհետև մինչև այսօր չեմ հասկացել, ձեռք տալ, ձեռ տալ, այդ հայերենի մեջ այդ թեման, այդ նախադասության ձևակերպումը ինձ երբեք դուր չի եկել, որովհետև իրա մեջ բան կա, մանիպուլյացիա կա, ոնց որ այսօրվա իշխանության մեջ կա մանիպուլյացիա։ Խնդրում եմ ձեզ, մենք բոլորս սխալվում ենք, մենք բոլորս կյանքում այնքան ենք սխալվել և մեղա ենք եկել, և մենք մեր սխալը ընդունել ենք, ընդունում եմ բոլոր են մարդկանց, ովքեր 18-ը թվին, 2018 թվականին հասկաց, ընդունել են, որ ինչ-որ մի հատ, չասեմ այդ բառը, ինչի տղա գալիս է իշխանության, պետք է մի բան փոխի։ Սա թուրքական, թրքամետ քաղաքականությունը, ուշքի եկեք, վաղ ուշալինելու, խնդրում եմ ձեզ, եթե այսքան փոքր, ինչ-որ վերջը գիրքս պույ-պույ մկնիկն է եղել, պույ-պույ մկնիկից հետո բան չեմ կարդացել իմ կյանքում, մի մտեք եք կոկոսի մեջ, մուկ մի եղեք ու մի մտեք էդ կոկոսի մեջ, որտեղ դուրս գալը շատ դժվար է լինել։ Լսում եք ինչ ասում էդ, սա մնացորդն է հայրենիք, վայ ես քո, խնդրում եմ, խելքի եկեք, ես Հայաստանում եմ, ես օր վաղը, մյուս օր չասեք հանգարձ, Ամերիկայից ձենը տակ դեղից է գալիս, դա ավելի պրիմիտիվ կլինի, ավելի ժեխի հոտ կառնեմ, չնայած ժեխը հոտ չունի, վաղը ուշը լինելու, ես հայրենիքը մեզ երկնքից հատարվել, հասկացեք, Սովետական Միությունը երբ որ փլուզվեց, մեզ հայրենիք տրվեց, ու մենք ես հայրենիքը իրավունք չունենք կորցնելու, ճիշտ է, ոմանք ուզում են, որ մենք կորցնենք, բայց եկեք ազգային մտածենք, ու գերագույն խորհրդում հարց չդրվի կնոջ կուսության կամ չկուսության ընտանիքի հարց, այնքան պրոբլեմ կա այսօր Հայաստանում, որ այսօր հարց են լուծում,
Կինը կույս է, թե ոչ։ Իսկ հիմա ավելի ուղիղ, լսի այդ թուրք։ Մորուք ես պայ գիտես տղա, ես այդ չմո։ Դու մորուքին արժանի չես, լակոտ։